Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք UEFA կոնֆերենցիաների լիգայի Փյունիկ Դեբրեցեն հանդիպման նախախաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Արտակ Օսյանի և կիսապաշտպան Հովհաննես Հարությունյանի հետ։ Կխնդրեմ սկզբում հարցերը ֆուտբոլիստին, որպեսզի նա կարողանա միանալ թիմին, որից հետո կխոսենք արդեն գլխավոր մարզչի հետ։ Շնորհակալություն։ Խնդրեմ, Էրիկ։ Հովհաննես, վերադարձել ես Փյունիկ, ինչպիսի՞ն են տպավորություններդ հարազատ ակումբ վերադառնալուց հետո, ինչպե՞ս ընդունեցին թիմակիցներդ ու որքանո՞վ ես հասցրել հարմարվել։ Բարև ձեզ, տպավորություններս շատ լավ են, շատ ուրախ եմ, որ վերադարձել եմ հարազատ ակումբ։ Թիմը շատ ջերմ ընդունել է, մարզիչը, թիմը, ղեկավարությունը, և ամեն ինչ պետք է անեմ, որ իմ խաղով փոխանցեմ այդ ամենը հետ։ Այլ հարցեր Հովհաննեսին, Արման։ Արման Զաքարյան, Առաջին ալիք։ Հովհաննես, նախորդ խաղը թիմերի միջև ընդհանրապես չէր տանում պարտության։ Հետաքրքիր է, արդյոք թիմը, թիմային մթնոլորտը արդեն հասցրել է ընդհանուր առմամբ այդ հիասթափությունը թողնել Դեբրեցենում և այսօր կազմ պատրաստ է առաջիկա խաղին։ Հա, ճիշտն ասած, մոռացել ենք այդ հանդիպումը, պատրաստվել ենք շատ լավ ու թիմն էլ, բոլորս էլ հավատում ենք, որ կարող ենք անցնել։ Շնորհակալություն։ Այլ հարցեր Հովհաննեսին։ Շնորհակալություն, Հովհաննես։ Շարունակենք մամուլի ասուլիսը գլխավոր մարզչի հետ։ Խնդրեմ, հարցեր, Վլադիմիր։ Վլադիմիր Գաֆելյան, Սպորտ որ.am, պարոն Օսեյան, կուզենայի դուք էլ խոսեիք նախորդ խաղի մասին, ինչպես է հիմա թիմը իրեն զգում, ինչպես է վերականգնվել է թե ոչ և այդ զգացմունքները մոռացության են մատնվել թե ոչ։ Ինչպես արդեն նախկինում նշվեց, երևի այդ այն խաղերից էր, որտեղ արժանի չէինք միանշանակ պարտության, իհարկե ցավալի էր այդ պարտությունը, բայց կարող եմ ասել, որ մեր խաղի որակը մեզ թույլ է տալի մտածել, որ մենք ի զորու ենք անցնել այս մրցակցին։ Ինչ վերաբերում է էմոցիաների առումով, այո, կարծում եմ լիովին վերականգնվել ենք և լիարժեք կերպով պատրաստ ենք վաղը պայքարելու հաջորդ փուլ անցնելու համար։ Շնորհակալություն։ Եվս մեկ հարց, խնդրեմ։ Արտակ Դաշյանը ամենայն հավանականությամբ վաղը չի մասնակցի հանդիպմանը, կուզենայի խոսեիք նրա առողջական վիճակի մասին, որքան ժամանակ է հարկավոր նրան խաղադաշտում նորից տեսնելու համար։ Դա ցավալի լուր է մեր համար իրականում, այո, Արտակը բաց է թողնելու վաղվա խաղը և ամենայն հավանականությամբ դեռ 2 շաբաթ ժամանակ կտրամադրվի նրան վերականգնվելու համար։ Շնորհակալություն։ Հարցեր, questions։ Հարցեր, խնդրեմ, Արման։ Արդեն մի քանի օր անցել է, վստահ եմ ավելի շատ եք ուսումնասիրել, հա, թիմերի առաջին խաղ, ընդհանուր առմամբ հավասարություններ, թե գնդակին տիրելու տոկոսային հարաբերակցությամբ, թե կարելի ասել նաև հարվածներով ու ստեղծած պահերով, ինչը ըստ ձեզ խանգարեց Փյունիկին, ինչը չբավականացրեց և նաև Դեբրեցենը հանդիպում է անցկացրել ներքին առաջնությունում, ճիշտ է, ոչ հիմնական կազմով, բայց այնուամենայնիվ այդ խաղից էլ ինչ վերլուծություններ եք արել։ Նախ, եթե անդրադառնանք առաջի խաղին, միանշանակ ես համարում եմ դա հավասար խաղ էր, ժամանակ առ ժամանակ թիմերից մեկը ավելի նախաձեռնությամբ էր խաղում, կարծում եմ նույնիսկ գոլային պահերով կարող ենք համարել հավասար խաղ։ Այդտեղ միակ բանը, որ մեզ չբավականացրեց, եզրափակիչ հարվածն էր, ինչը կարողացավ անել մեր մրցակիցը։ Բնական է, այդ առումով մենք վաղը ավելի լավը պետք է լինենք, եթե ուզում ենք անցնենք հաջորդ փուլ։ Ինչ վերաբերում է իրանց առաջության խաղին, չեմ կարծում դա էական ազդեցություն կունենա այս խաղի հետ կապված, որովհետև, ինչպես նշեցիք, շատ ֆուտբոլիստներ այդ խաղը չեն խաղացել և հանգստացել են։ Իրենց խաղի մեջը ոչ մի նոր բան կարելի ասել չտեսանք այդ խաղում։ Շնորհակալություն։ Այլ հարցեր պարոն Օսեյանին։ Խնդրեմ, Էրիկ։ օրեր առաջ թիմին միացավ Վիդին, ինչ ֆիզիկական վիճակում է միացել թիմին, նախորդ խաղին որոշ րոպեներ ստացավ։ Նա լավ ֆիզիկական վիճակում է մոտեցել, որովհետև իր նախկին թիմի հետ անցել է նախապատրաստական փուլի որոշ հատված, այնպես որ միակ խնդիրը իհարկե դա ադապտացիայի հարցն է, խաղային ադապտացիայի, բայց հուսով եմ նախորդ խաղի րոպեները կօգնեն, որ վաղը ավելի լավ տեսք ունենա։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Խնդրեմ։ Գագիկ Եղիազարյան, ցավալի պարտություն ենք կրել, որովհետև բավականին ցավալի գոլ բաց թողեցինք։ Ըստ ձեզ ի՞նչն էր պատճառը, որ այդպիսի սխալ թույլ տվեց դարպասապահը, շտապեց, թե ինչ որ ուրիշ պահ կար այդտեղ։ Չէ, դե բնական է, անհատական սխալները անխուսափելի են, եւ մենք չենք փնտրում պատճառներ, մենք ավելի շատ լուծումներ ենք ուզում փնտրել, դրա համար այդ էպիզոդը մենք վերլուծել ենք, որ հետագայում չկրկնվի։ Առանձնապես սպეციფიկ ոչ մի բան չկա։ Շնորհակալություն, Արման։ Պարոն Օսեյան, կար այնպիսի տպավորություն առաջին խաղում, որ բոլոր ուժերով Փյունիկը առաջ չի նետվում հարձակման գծում, զուտ տակտիկական ֆուտբոլ էր ընթանում, հա, խաղադաշտում։ Արդյոք առջևի գծում թիմը ավելին է անելու առաջիկա խաղում, ավելացնելու տեղ ունի։ Միանշանակ ավելացնելու տեղ ունի, նաև հաշվի առնելով առաջին խաղի հաշիվը, բայց առաջին հերթին մենք պետք է խելամիտ խաղանք։ Պետք է փակենք հակառակորդի ուժեղ կողմերը, հետո նոր օգտվենք նրանց թույլ կողմերից։ Դրա համար պետք է շատ խելացի ու բալանսավորված լինել վաղը։ Շնորհակալություն։ Այլ հարցեր պարոն Օսեյանին։ Շնորհակալություն, պարոն Օսեյան։ Շնորհակալ եմ։